հիմնապատկությամբ, հանուն ուղղակի այս մարդկանց ներվի գնա, այսօր ժամեր շարունակ խոսում է, ժամեր շարունակ խոսում է, ամբողջ այդ ընթացքում ես նայում եմ աշխատակիցներիս դեմքերին, ահավոր է, Նիկոլ, հասկացի, դու մարդկանց արդեն հոգեր վիճակի վրա ես ազդու, մարդիկ դժբախտ են, դու կրկնակի ես դժբախտացնում, քո անիմաստ խոսքերով, քո ամեն օրը սուտ խոսելով, ռուսիացած կրուցիցը լինելով 30 տարի այդպես ապրեցիր, թերթովդ այդպես ապրեցիր, հարամեցիր ժուռնալիստիկա մասնագիտությունը, այսու այն պաշտոնյայի փողով մեկ ու մեկի դեմ գրեցիր, մեկից փող առնելով իր դեմ երկու օր հոդված չտպեցիր, Աստու սիրում, գնա, ու այսօր էլ, երեկվա չգիտեմ ինչ հոգեվիճակում կամ ինչից հետո, այդ ցնդաբանություն գնությունից հետո, այսօր արդարանալու համար է խոսում, թե ես բռնություն չեմ կիրառում, և փող բողոքավորներ են դիմությունը, և ես վստահեցնեմ, որ բռնություն չեմ կիրառում, Նիկոլ, տարիներ շարունակ դու այնքան չես սիրել մեր երկիրը, դու այնքան չես սիրել մեր ժողովրդին, որ մի սադրել ես բռնության, այդ բռնության հետևանքով ունեցել եք ցավալի զոհեր, դու մի սադրել ես, բռնության սադրիչը դու ես, այստեղ կանգնած մարդիկ չէ, այն քաղաքական կուսակցությունները, որ հավաքվել են այսօր, հայրենիքի համար են հավաքվել, հանուն հայրենիքի նրանք բռնության չեն դիմելու, Եվ դրա համար էր, որ հենց առաջին բռնության դեպքը, երբ մութ անհայտ մարդի գրոյեցին ազգային ժողովը, կառավարությունը, նույն իր կառավարական ամառանոցը, հենց այդ կուսակցությունները հրապարակային բռնությունը դատապարտեցին, այսօր ասում է, թող կուսակցությունները հայտարարեն, որ դատապարտում են բռնության։ Հարյուրավոր հարցազրույցներ կարելի աչքը կողել, Նիկոլ, եթե աչքը ուզենար տեսնել, եթե ականջը ուզենար լսել, դու հաստատ լսած կլինեի, տասնյակ նման պատապարտումները։ Հիմա, մինչև հարավակը, խաղաղության քարոզ, դեր ես այնը ներկայացնելու և նաև խնդրում եմ, ամեն մեկդ մտքում աղոտ բարձրացնի Ինչատակ մեր նահատակ զինվորների, աղոտ բարձրացնի իր առողջություն պարգև Սրբազանին։